ասենք, որ համարը ստեղծում, արդեն ասենք հաջալեր ենք, որ ուսերը չկտրեն։ Չէ, ուսը կտրել չի։ Արդարությունը միշտ պետք է հաղթի։ Մեծ ուսեր ունենք, որ ժողովրդի օգնի պետք է լինի։ Որտեղ մեր ժողովուրդը շատ դժվար վիճակի է։ Միշտ է, բայց հիմա արդեն պիտի պայքարեն։ Պայքար չէ մեր։ Իսկ նաև դուք ընտրությունն եք հոննել կազմակերպությունից, էք։ Ընտրությունն եք հոննել կազմակերպությունից, էք։ Չէ, ես դվիրել է սա գործից մեջ չարտնելու, բայց որ արդարը նրա կողմն էր, ես փոքր բիզնես ունեի, եկան քանդեցի, ոչ միան չօգնեցի, չկթանեցի, դրա համար ոչ չկա, հավատ չկա, որ կուտակայինը կարող է օգուտա ժողովրդի իրան ձեռքից։ Ամեն ձևի խապված է ժողովրդը, ես չեմ հավատում, կուտակայինը որ ճիշտ արդյունք ունենա, քանի որ ոչ մի հարցը ժողովրդի կողմը չեն եղել։ Ձեր կուտակայինը չէր կարա արդյունք ունենալ, դրա համար դուրս եկանք, բողոքեցինք, որտեղ գիտենք, որ այո, թող արդյունքը հայտնի մեր գերեզմանը կվերցնեն ու հետո որևէ գումար չի գա։ Իրականում լավ կյանքով ապրեն, լավ արժանի գերեզմաններ ունենք, թող իրանք արդյունքի հասնեն, մեր ուզածը ծնողներիս հետ։ Մենակ մենք չէ, բոլորով։ Բոլորս, բոլորս։ Միահամուր։ Շնորհակալ եմ։ Լավ եղեք։